Ռուսաստանը թույլ է տվել Թուրքիային օթային ահաբեկչություն իրականացնել Արցախում, նույնը անում է Դոնբասում։ Միտք.կետ.եմ-ը գրում է. Մինչ Մոսկվան ջանասիրաբար արդարացնում է Ուկրաինայում թուրքական անօթաչու թռչող սարքերի օգտագործումը ռուսական ուժերի դեմ, Թուրքիան եւ Միացյալ Նահանգները չեն կարողանում պայմանավորվել ամենաբարձր մակարդակով հանդիպման շուրջ։ Սպիտակ տունը հայտնել է, որ նախագահ Բայդենի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյսալ Իվանը եւ նախագահ Էրդողանի խորհրդական Իբրահիմ Քալանը քննարկել են հարցերի լայն շրջանակ, ներառյալ երկկողմ ռազմական համագործակցությունը, Աֆղանստանը, Մերձավոր Արևելքը, Կովկասը եւ Արևելյան միջերկրական ծովը։ Կողմերը պայմանավորվել են շարունակել երկխոսությունը առկա հակասությունները լուծելու եւ երկկողմ համագործակցությունն ամրապնդելու նպատակով։ Թուրքական TRT Haber հեռուստաալիքը հաղորդել է, որ Սալիվանն ու Քալանը քննարկել են Թուրքիայի մասնակցությունը F-35 կործանիչների ծրագիրը եւ ամերիկյան F-16 կործանիչներ գնելու Թուրքիայի խնդրանքը։ Բացի այդ, Սալիվանն ու Քալանը քննարկել են Բայդենի եւ Էրդողանի առաջիկա հանդիպումը Գլազգոյի գագաթաժողովում։ Միաժամանակ Սպիտակ տունը դեռ չի հաստատել հանդիպման մասին հաղորդագրությունները, ասել է Սպիտակ տան մամուլի քարտուղար Ջեմ Փսակին։ Ես հասկանում եմ հետաքրքրությունը եւ ակնկալում եմ, որ առաջիկա օրերին մենք լրացուցիչ տեղեկատվություն կտրամադրենք երկկողմ հանդիպումների վերաբերյալ։ Առայժմ ես պատրաստ չեմ որևէ բան հաստատել, ասել է նա։ Հատկանշական է, որ մինչ Բայդենի ու Էրդողանի խորհրդարանների բանակցությունները Ուկրաինայում ռուսական ուժերի դեմ առաջին անգամ կիրառվել է Բայրակթար, ինչը դարձել է Էրդողանի այցեքարտը։ Պարզ եւ արդյունավետ Բայրակթարները հակառակորդի հզոր հակաօթային պաշտպանության բացակայության պայմաններում գործում են գործնականության պատիժ։ Դա հստակ ապացուցել է Ադրբեջանն անցած տարվա աշնանը Անկարայի աջակցությամբ, ցուցադրելով իր ամբողջական տեխնոլոգիական գերազանցությունը Լեռնային Ղարաբաղի պաշտպանների նկատմամբ, գրում են լրատվամիջոցները։ Այնուամենայնիվ, վերլուծաբաններն ասում են, որ թուրքական անօթաչու սարքերը խոցելի են ռուսական ZHH Igla Strela, Panzer եւ Տոր հակաօթային պաշտպանության համակարգերի համար։ Դոնբասում սրանից գրեթե ոչ մեկը չկա, իսկ Ղարաբաղում ռուսական հակաօթային պաշտպանության համակարգերը կամ անջատվել են, կամ նպատակաուղված ոչնչացվել են հենց առաջին օրը, ասում են նրանք։ Ինչպես Ռուսաստանը թույլ է տվել Թուրքիային օթային ահաբեկչություն իրականացնել Արցախում, նույնը անում է Դոնբասում։ Գիտակ մարդիկ ասում են, որ Կրեմլը կշարունակի գովազդել դրանք, մինչև Թուրքիայում կայանալիք ընտրությունները, մինչև, ինչպես հույս ունեն, Էրդոյի հաղթանակը, իզուր չեն փրկել նրան Պուտչից։